Ուկրաինան փորձում է ռուսական զորքը կանգնեցնել Թուրքիայի բայրակթարներով։ Ռուսաստանի դեմ թուրքական անհոգությունները կիրառելու պահերը տեսագրում են հրամանատարական կետերում, եւ թուրքական մեդիան այդ տեսանյութը տարածում է, գովազդելով Էրդողանի ընտանիքի մահաբեր արտադրանքը։ Թուրքիայի ամենասպասված հակառուսական որոշումը կայացվում է, այդ երկիրը փակում է Բոսֆորի եւ Դարդանելի նեղուցները Ռուսաստանի եւ Ուկրաինայի համար։ Արգոսնախարար Չավուշօղլուն է զգուշությամբ հաստատել լուրը, որ Էրդողանի հետ հեռախոսազրույցից հետո Ուկրաինայի նախագահներ հայտնել։ Թուրքիայի պաշտոնական հայտարարությունը փաստացի եղավ Զելենսկիի շնորհակալությունից 2 օր անց։ Այս պայմաններում մենք Մոնտրոյի կոնվենցիան իհարկե կատարելու ենք թափանցիկ կերպով։ Չավուշօղլուի հայտարարությունը ուշագրավ է եւս մեկ դետալով. Ռազմական գործողության առաջին օրը Թուրքիան մերժել է ռուսական նավատորմի համար նեղուցները փակելու Ուկրաինայի խնդրանքը, բացատրելով, որ ըստ Մոնտրոյի կոնվենցիայի դա կարող է անել միայն պատերազմի դեպքում։ Իսկ Ուկրաինայում, ինչպես հայտարարում է Ռուսաստանը, պատերազմ չէ, ռազմական գործողություն է։ Հիմա Թուրքիան անում է Մոսկվայի դեմ քայլ։ Չավուշօղլուն հայտարարում է, որ այնինչ տեղի է ունենում Ուկրաինայում, պատերազմ է։ Ռուսաստանի մի սալդրուս օլդու Նախ եղավ Ռուսաստանի հարցակումը։ Մենք մեր մասնագետների, իրավաբանների, զինվորականների հետ սա քննարկեցինք եւ եկել ենք այն եզրակացության, որ ակնհայտ է, մի քանի քաղաքներում հարցակումը վերածվել է պատերազմի։ Թուրք պաշտոնյաները, լրագրողները, քաղաքագետները պնդում են, որ նեղուցները Ռուսաստանի դեմ փակելու որոշումը թուրքական վերնախավում ոչ բոլորի սրտով է։ Անկարայում վախենում են Ռուսաստանի հնարավոր պատասխանքայլից։ Յարն Ուկրաինադա եր բաշարս Ուկրաինայում հաջողության հասնելուց հետո վաղը Ռուսաստանի հաջորդ թիրախը դառնալու են թուրքական պետությունները։ Այս հայտարարությունն անում է Մուստաֆա Դեստիջին, որի կուսակցությունը Էրդողանի իշխող կոալիցիայի մեջ է։ Իր խոսքի հիմքում թուրք քաղաքական գործիչը դնում է Ռուսաստանի նախագահի ձևակերպումը, որ Ուկրաինան ստեղծել է Լենինը։ Թուրքերը վախենում են, որ նույն տրամաբանությամբ Պուտինը կարող է պահանջներ դնել Թուրքիայի առաջ, որովհետև Աթաթուրքի եւ Լենինի միջև եւս եղել են պայմանավորվածություններ, որոնք հիմա կարող են վիճարկվել, ինչպես Մոսկվայի պայմանագիրը, որով Կարսը անցավ Թուրքիային։ Նանե Մանուկյան, Անի Ավետյան, ժամը լրատվական